Azgani Jogavi Hagarjan Pokhosna Khagili Gortsenkerner Amerikayi Nakhaverchin Nakhagah Trumpi Papin Arachin Hamaskarin Patriotsmits Arach Lkuma Germanian Vorpesi Chgna Tsarayutyan Mi Khani Tarva Entaskum Metahalust E Darnum E Patriotsmits Voroj Jamnak Heto Veradarnume Germania Nerkayanume Ishkhanutyunerin Խնդրելով իրեն ներել ցանկացած գումարի դիմաց, որ ինքը մնա իր հայրենիքում եւ ապրի եւ արարի։ Գերմանական իշխանությունները 24 ժամ ժամանակ են տալիս երկիրը լքելու համար։ Եվ մենք գիտենք այսօր Գերմանիան իշպետությունը, իհարկե Տրամփի թորնել դարավ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը, բայց դրանից Գերմանիան առանձնապես երկրի ոչ մի չի շահել։ Հիմա այս օրենքի նախագիծը որ կա, միտում է մեջի են միտքը կարևոր, շատ հասկանալի եւ ըմբռնելի է, բայց իր բացասական վարքագից դաստիարակելու էլեմենտներ էլ կան։ Մենք այդ 18 տարեկանի 20 տարբեր տարիք ենք մերում 24 տարեկանի այդ հարցերը մենք չենք լուծում։ Եվ մենք ցավոք սրտի, եթե ես օրենքը այս ձևով ընդունենք, ապա մենք իմ անհատությունը այն է, որ կդնենք առաջի քարը մեր այս հայրենիքը պետությունը երկիր նայերի դարձնելու համար։ Հիմա մենք կպնում ենք այս հողին, թե չենք կպնում, էդի պիտի որոշենք։ Բայց քանի որ նորից եմ ասում, մեջի իմաստը շատ հասկանալի եւ ըմբռնելի է, ես որպեսզի մեր կապարանոց չլինի իմ ելույթը, առաջարկում եմ, որ վերջին երկու կետը հանենք, այսինքն թողնենք միջև 6 ամիսը, 6 ամիս գա ծառայի եւ գումար վճարի, որովհետեւ իսկապես շատ երեխաներ իրենց հայրերի կամքով են լքել հայրենիքի ժամանակի ընթացքում, դե թող կա 6 ամիս ծառայեն, ես պարքին մի մասը կատարեն հայրենիքի առաջ ու գումար վճարեն։ Շնորհակալություն։